Հարգալություն, Հարգարժան պարոն Խաչատուրյան, իմ հարց վերաբերում է սահմանադրության 139 հոդվածին։ Այս հոդվածով, երբ որ 131-ից 137 հոդվածներով, 155 և 166 հոդվածներով կապված այս իրավական ակտերը չի ստորագրում, նախագահը երրորդ ժամկետում պետք է առարկություններով հետ ուղարկի իրավասում արմնին կամ դիմի սահմանադրական դատարան։ Երբ որ առարկությունը չի ընդունում ակտը ներկայացնող մարմինը, ապա իրավունքի ուժով այն մտնում է ուժի մեջ։ Ցանկանայի ձեր դիրքորոշումը արտահայտեք այս նորմի վերաբերյալ, արդյոք դա իրավունքի սահմանափակում չի նախագահի դեպքում։ Շնորհակալություն։ Ես մի քիչ այլ մեկնաբանություն ունեմ, որովհետև նախագահի զուտ աշխատանքը կամ նախագահի ինստիտուտի աշխատանքը այլ կերպ եմ պատկերացնում։ Ես գտնում եմ, որ ցանկացած փաստաթուղթ մինչ ստորագրման ենթարկելը, այդ փաստաթղթի մասին արդեն պետք է նախագահականում կամ այդ համապատասխան աշխատանքներ կատարվեն։ Այսինքն ես իմ ելույթում եմ ասել, ես համոզված եմ, որ ազգային ժողովը պատրաստական է նախագահական ինստիտուտի կամ կառույցների հետ աշխատել, կառավարությունը նույնպես, եւ ցանկացած օրենսդրական նախաձեռնություն նախորոք արդեն պետք է այդ ինստիտուտների հետ աշխատեն, եւ եթե որևիցե խնդիր է առաջանում, այդ խնդիրները քննարկման առարկա դառնան եւ չհասնի նրան, որ ստորագրման այդ այո կամ ոչի խնդիր է դառնա։ Դա պետք է ուղղակի շատ առանձնահատուկ ծայրահեղ իրավիճակներում լինի։ Ես այդպիսի մի իրավիճակներում աշխատել եմ եւ հասկանում եմ, որ ընդհանրապես պետք է փորձեր քննարկումներ կազմակերպել, տեսակետներ լսել, գտնել այն տեղը, որտեղ որ հակասությունը կարելի է լուծել կամ հասկանալ, թե ինչքան սկզբունքային է դա, միգուցե իսկապես քաղաքական լուրջ խնդիր կա, որից այն կողմ այդ որոշում, այդ օրենսդրական նորմի վերաբերյալ որոշումներ կամ համաձայնություններ չի կարող ունենալ, այդպիսիներ կարող արել։ Հիմա բացարձակ իրավիճակներ չի լինում, որ բոլորս մի հարցի հետ կապված գանք համաձայնության, բայց ես գտնում եմ, որ աշխատանքային այդ մթնոլորտը պետք է ստեղծեր։ Հիմա ոնց է լինում ազգային ժողովը, բոլորին կթվա, որ մեծամասնությունը, որը նաև ձևավորել է կառավարություն, կառավարության հետ ամեն ինչ հարթ է անցնում։ Գոնե ես գիտեմ, որ այդպես չի, ես գիտեմ, որ այդպես չի, ես այդ իրավիճակում եմ եւ կառավարության տարբեր քննարկումներում այդ հարցադրումները լինում է, եւ ավելին ասեմ ես ձեզ, երբ որ որևէ օրենսդրական նախաձեռնություն է լինում ձեր կողմից կամ կառավարության կողմից, առաջնահերթ հարցվում է, թե ազգային ժողովը ինչ կարծիք կա դրա մասին, ազգային ժողովի համապատասխան գխադասային հանձնաժողովը ինչ կարծիքի է դրա մասին, եւ դա շատ կարեւոր է, եւ կարող է շատ սկզբունքային հարց լինի, որ կառավարությունն իր տեսակետն ունի, դուք այստեղ այդ տեսակետ ունեք։ Հիմա նույն երրորդ ինստիտուտը նախագահականներ մեկը ուրիշ ունի, ինչի հետ երեք իրար հետ չաշխատեն։ Իսկ ով ասեց, որ իրար հետ չաշխատեն, այսինքն պետք է մեկը մի շենքում նստի, մեկը այստեղ, մեկը երրորդ տեղ, ու սկսեն իրար հետ կռվել, ու դա համարեն նորմալ պետական կառավարում։ Ես համարում եմ դա աննորմալ երևույթ եւ չի անթույլատրելի նույնիսկ երևույթ։ Այն ինչ որ տեղի ունենում ներքին խոհանոցում, չեմ կարծում, որ պարտադիր է, որ հանրությունը դրա մասին իմանար։ Եվ ասեմ, ես շատ այս կառավարության հետ աշխատանքային այդ ոճը ինձ համար շատ ընդունելի է։ Ես գիտեք, երկար տարիներ նաև այլ կառավարությունում եմ աշխատել, եւ իմ փորձը ցույց է տալիս ասելու, որ այս ձևը թեկուս մեզնից նախարարներից շատ ժամանակ է խնում առանձին դեպքերում, բայց ի վերջո մենք ուզում ենք շատ հստակ ձևակերպված, հասկանալի, մաչելի օրենքներ եւ որոշումներ ընդունենք։ Եվ այդպես եմ պատկերացնում, կարճ ասած շատ ծայրահեղ վիճակում մենք այդպեսի պետք է լինի շատ առանձին դեպքերում, ոչ ավել։ Համեցեք արձագանք ունեք, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն պատասխանի համար, ես ակնկալում եմ նման աշխատանք, որ այո, պետականության շուրջ, հանուն պետականության բոլոր թևերը, երեք թևերը պետք է աշխատեն, եւ այո, նախագահը պետք է սահմանադրությանը հետևելով ներդաշնակության բերի եւ ամեն ինչ կստացվի։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, շնորհակալ եմ, ես դա պատկերացնում նաեւ ընդդիմության հետ աշխատանքի։ Իրանց է պետք է լսել, իրանց կարծիքներն է պետք է հաշվի առնել եւ ընդհանուր եզրեր գտնել։ Հենց ձեր ասած հանուն պետականության, հանուն պետության, դա միայն խոսքեր չեն։ Պարզապես հենց հանուն պետության ու հանուն պետականությունը դա է նշանակում, որ ցնցումներից հեռու պահել երկիրը, հասարակությունը բավարար է, այն ինչ որ ունենք, ինչին ենթարկվել ենք, կարծում եմ այնքան երկար տարիներ մեզ բավարար են, որ հիմա մեզ հանգստություն է հարկավոր։ Մեզ հանգստություն է հարկավոր, մեզ հարկավոր է միասնություն, իրար լսելու ցանկություն եւ ավելորդ պրովոկացիոն պահված հայտարարությունների հեչ կարիք չկա։
որտեղ կարծում եմ դա մեր առօրյա կյանքում այնքան շատ են, որ բավարար են, որ մենք կամ մեկս մեր հետ հարցերը կյանքում գոնե լուծենք։ Բայց հասարակական կյանքում ավելի շուտ երկրի կառավարման առումով միասնական համաձայնությունը ամենաառաջնահերթ է։ Շնորհակալություն։